Gabriel Gavaloni. They bought us steak. It's good steak.
Zrąbek Ucunut. Zrąbek Ucunut! Meg noi spetje za noi! Alo, barem ces? Nare kite dăm posu? Zigzagit nare ne ce să ne-am gustat nu? Aha, e ce cartu, nici nu am mai am zis să mi-o are, n-ai să iere cu rana cea mi? E ce cartu? Thank you.
ձեզ զիգզագից են անհանգստացնում, դուք այսօր խաղարկության էիք չէ՞ մասնակցելու։ Իսկ ինչի՞ չեք եկել։ Իրականում դուք պետք է այստեղ լինեիք, որովհետև շատ մարդիկ են հավաքվել և հիմա հեծանիվներն են խաղարկում, բայց պետք է ձեզ շնորհով, քանի որ դուք ունեք արդեն հեծանիվ։ Շնորհավորեմ, քանի որ դուք հաջողակ եք և այժմ ունեք հեծանիվ։